Levon Տեր-Պետրոսյանը իր քաղաքական ընդդիմադիր քաղաքական գործունեության ընթացքում երկու անգամ փորձել է անել պատկերավոր ասած իշխանապողություն կամ հեղափոխություն։ Մեկ եղել է 2008 թվականի ժողովրդական կամ ժողովրդավարական հեղափոխությունը, որը չի ստացվել ձեզ հայտնի կամ գուցե նաև անհայտ, մեզ անհայտ հիմա կարող է պարզվի միջև հիմա պատճառներով։ Երկրորդը եղել է բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, որի ճակատագիրը բոլորս գիտենք, թերևս պարոն Տեր-Պետրոսյանը որոշել է կրկին փորձել և այս անգամ անել ավազակապետական հեղափոխություն։ Ես ուրիշ իմ կարգավիճակի բերումով մի երկու տերմին էլ կա, հիմա ուղղակի չեմ օգտագործում, բայց կռահեցի ավազակապետականի շարունակությունը։ Գիտեք, ես հիմա անկեղծ ասած ինչ մտածեցի, որ մարդիկ կային, որ 1997-98 թվականներից ասում էին, պնդում էին, որ ասում են, այս թատրոնն է, այս խաղը, այս քաղաքական պրոցեսները եւ այլն։ Եվ հիմա այս խոսակցությունները ենթադրում եմ ավելի կակտիվանան և այդպես պնդող մարդիկ կասեն նաև իմ և ոչ միայն իմ երեսով կտան, կասեն տեսակ, որ այն ժամանակ ասում էինք, այս ամեն չթատրոնն է, իզուր գնացեք այդ ամեն ինչի մեջ մտաք և այլն և այդպես շարունակ։ Եվ ուրիշ բան եմ ուզում ասել, որ պաստորեն միակ բանը, որ կամ քաղաքական գործունեության ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանին մեծ ճշգրտությամբ հաջողվել է նախկինում Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի իշխանության բերելն է և իշխանության պահելն է, որը պաստորեն ոմանց ձեզ հայտնի և դահլիճում ներկա և ոչ միայն դահլիճում ներկա մարդկան ջանքերով խափանվել է։ Ես որևէ այլ մեկնաբանություն, գիտեք, չունեմ, իսկապես դուք ձեր հարցի մեջ ասցիք, որ պաստորեն 2008 թվականի մարտի 1-ը սկզբունքային տարաձայնություն է և կարող եմ հաջողություն մաղթել մեր ժողովրդին և վստահություն հայտնել ձեզ բոլորիդ, որ ավազակապետական հեղափոխություն